Ավտոդրայվը մեքենասերների համար է։ Իսկ ինչ է հետաքրքրում այն մեքենասերներին, ովքեր պրակտիկայում անընդհատ գործ ունեն մեքենայի հետ։ Դե իհարկե, մեքենան սարքին պահելու բոլոր հնարավոր տարբերակները։ Մենք ներկայ ենք SK կորպորացիայի և ZIK ընկերության հայաստանյան ներկայացուցչի կազմակերպած սեմինարի, որովհետև շարժիչի, արգելակման համակարգի և այլ յուղերն ու քսայուղերը մեքենայի սարքին վիճակի և խնամքի կարևորագույն բաղկացուցիչներն են։ Կոնկրետ դեպքում ներկայացվում են կորեական յուղերի առաջատարի առավելություններն ու դրա ապագայի պլանները։ ԱՊՀ երկրների և իհարկե հայաստանյան շուկան այդ թվում ցուցադրում է սինթետիկ յուղերի սպառման աճ, քանի որ նորացվում է ավտոբազան։ Այդ պատճառով ZIK ընկերությունն էլ բռնել է առավելապես կիսասինթետիկ և սինթետիկ յուղերի արտադրության կուրսը։ Դրանք բարձրորակ յուղեր են, նախատեսված թե բենզինային և թե դիզելային շարժիչների համար, անկախ մեքենայի մագնիշային պատկանելությունից։ Սեմինարի ընթացքում ընկերության ներկայացուցիչը տեղեկացրեց, որ ընկերության մարքեթինգային մարտավարության մասն է կազմում ավտոսպորտի հետ համագործակցությունը։ Մենք միայն կողմ ենք։ А сегодня просто я хотел приехать для того, чтобы вот здесь проводить наш семинар. Это первый раз в Армении вот этот семинар будет, поэтому я очень рад, что вот здесь мы сможем проводить семинар. Прежде всего сегодня сначала наша про SK компанию, потому что многие знают про ZIK, но многие не знают, что это, кто производит, какая компания производит наш ZIK, поэтому я хочу делать презентацию по поводу нашей компании. По поводу нашей истории вот, компании и потом нашей технологии, да, и потом как мы производим наши продукты ZIK и потом какой продукт у нас есть, вот таким образом. Сейчас мы спонсируем для вот этой гонки, да, сейчас мы спонсируем и в Беларуси, и в России тоже, поэтому вы сможете, конечно, купить наш продукт для вас. Есть у нас тоже минералка, есть, конечно, полусинтетик тоже хорошо работает, но чем мы сейчас думаем, что люди предпочитают семисинтетик и синтетик вот, минеральки, да, поэтому мы сейчас продвигаем синтетику, у нас XQ продукт, это вот хорошее, качественное, поэтому мы сейчас да, хотим продвигаться вот этот. Автофанэйси ընկերությունը և SK կորպորացիան ներկայացրեց բոլոր ներկայգտնվողներին ZIK ավտոյուղերի առավելությունները և այն բոլոր աշխատանքները, որոնք կատարել է SK կորպորացիան և Ավտոֆանեսի ընկերությունը Հայաստանի շուկայում և ընդհանրապես արտասահմանում։ Ցանկանում ենք, որպեսզի հայ սպառողը հաջատեղյակ լինի ZIK ավտոյուղերից, որպեսզի բոլորը գնահատեն նրա բարձր որակը և սպառումը հայաստանյան շուկայում էլ ավելի մեծանա։